Ներդրումային գործունեության ոլորտում Finnlab ընկերությունն առաջատարներից է Հայաստանում։ Ընկերությունը նպատակ ունի իր գործունեությամբ զարգացնել Հայաստանի Հանրապետության ֆոնդային շուկան, ապահովելով վերջինիս ինտեգրացիան միջազգային ֆինանսական շուկաներին։ Ընկերությունը բրոքերային ծառայություններ է մատուցում ֆինանսական շուկաների, ինչպես նաև ներդրումաբանկային ծառայություններ կորպորատիվ ֆինանսների ոլորտում։ Finnlab-ը ֆինանսական հաստատություն է, որը մատուցում է բարձրորակ ծառայություններ և հնարավորություն է տալիս միայն մեկ գործընկերոջ միջոցով ստանալ հայրենական և համաշխարհային ֆինանսական շուկաներում առկա ծառայությունների և գործիքների ամբողջությունը։ Սակայն մինչ որոշակի ներդրումներ իրականացնելն անհրաժեշտ է, որ թե իրավաբանական, թե ֆիզիկական անձինք ճիշտ պատկերացում ունենան ֆինանսական ներդրումային գործունեության մասին։ Այստեղ մենք ունենք լուրջ խնդիր. Հայաստանում ֆինանսական գրագիտության մակարդակը ցածր է։ Մենք նաև մեր վրա այդ առաքելությունները ենք վերցրել ֆինանսական գրագիտության բարձրացման և հիմնադրել ենք ուսումնական կենտրոն, որտեղ նաև դասավանդել ենք բոլոր այդ դասընթացները կապված ֆինանսների հետ, դա կլինի ֆինանսական բրոքերային, արժեթղթերի հետ, ֆինանսական հաշվապահություն։ Finnlab Academy-ում դասավանդվում է նաև ֆինանսական իրավագիտություն, ինչը պակաս կարևոր չէ ֆինանսական շուկաներում աշխատանքներ ծավալելու համար։ Ընկերությունը հնարավորություն է տալիս ամբողջական պատկերացում կազմել, տրամադրում է խորհրդատվություն և աջակցում, որպեսզի յուրաքանչյուրն ունենա անհրաժեշտ գիտելիքներ համապատասխան աշխատանքների համար։ Առաջարկվող ծառայությունները նորարարական են, հագեցած բարձրակարգ տեխնոլոգիաներով և համակարգերով։ Finnlab ընկերության տնօրենի կարծիքով, Հայաստանում մենք այսօր ունենք խնդիրներ թե բրոքերային ծառայության և թե ֆինանսաբանկային ներդրումային գործունեության ոլորտում։ Պաճառները տարբեր են։ Չկա ֆինանսական գրագիտության անհրաժեշտ մակարդակը, որպեսզի զարգանա բրոքերային ճյուղը, և կան խնդիրներ, որոնք բացասաբար են ազդում ֆոնդ հայթայթման վրա։ Այս պահի դրությամբ, ոնց որ միջազգային շուկաներից մի քիչ ավելի դժվար է այդ գումարները հայթայթել, էլի դու գիտեք արդեն պակասել է ներդրումները դեպի Հայաստան ինչ-որ պաճառներով, ու նաև շատ բիզնեսներ, որոնց պետք է այդ գումարները, շատերը փակվել են, դժվարություններ ունեն։ Finnlab ընկերությունն իր հաճախորդներին է առաջարկում խորհրդատվություն, որը կարևոր է հետագայում արդյունավետ գործարքներ իրականացնելու համար։ Սա վերաբերում է նաև ֆիզիկական անձանց։ Բոլոր նրանք, ովքեր դիմում են ընկերությանը բրոքերային ծառայություն ստանալու համար, նախապես լրացնում են հարցաթերթիկ։ Այսպիսով ընկերության աշխատակիցները պարզում են հաճախորդի գիտելիքներն ու ֆինանսական հնարավորությունները նրան լուրջ ռիսկերից հեռու պահելու համար։ Հաճախորդը կարող է ունենալ փորձնական հաշիվ նույն առևտրային հարթակում, որը ոչ մի բանով չի տարբերվում ռեալ հաշվից, բացի նրանից, որ գումարը վիրտուալ է։ Նա ստանում է նույն գները, տեսնում է նույն բոլոր ֆինանսական գործիքները և կարող է ամիսներ շարունակ փորձնական հաշվով կառավարել իր միջոցները և տեսնել ինչքանով իր մոտ ստացվում է, ինչ ռիսկեր առկա և հետագայում նոր որոշում կայացնի իրական գումարներով աշխատելու վերաբերյալ։ Այստեղ կարևորում են, որ յուրաքանչյուր հաճախորդ հստակ գիտակցի, թե ինչ է անում և ինչի համար է դա անում, քանի որ սա կարող է երաշխիք լինել այն բանի, որ նա զերծ կմնա ռիսկերից, կորուստներից և վնասներից։ Մենք միշտ կարևորում ենք նպատակը ներդրումային, մենք հարցաթերթում նաև անպայման ինքը նշում է ինչ նպատակ է հետապնդում, գումարի պահպանում, չափավոր ավելացում, թե ռիսկային գործարքներ և սպեկուլատիվ եկամուտ։ Ելնելով այս ամենից, հաճախորդին տրամադրվում է խորհրդատվություն և աջակցություն։ Իրականում բորսաներում ներդրումներն ու առողջարկն այնքան էլ բարդ գործընթացներ չեն, որքան կարող է թվալ։ Դրա համար հարաժեշտ է միայն բացել հաշիվը, ունենալ որոշակի գումար, գնել կամ վաճառել արժեթղթեր կամ արժույթներ, դրանով վաստակելով որոշակի գումար։ Այստեղ հստակ երևում է, թե որքան հեշտությամբ կարելի է դառնալ BMW ընկերության բաժնետեր, ունենալով շատ փոքր, բայց եկամտաբեր մասնաբաժին։ Ընկերության ֆինանսատնտեսական ամբողջ գործունեությունը վերահսկվում է ներքին և արտաքին աուդիտի կողմից։ Կարևորությունը տրվում է հենց հաճախորդի հետ աշխատանքին, որ չլինի ինչ-որ շահերի բախում կամ նենց բան, որը հաճախորդը հետագայում կարող է գող չմնա ծառայությունից։ Դեռևս այդպես դեպքեր չեն եղել և հուսով եմ չեն լինի, որովհետև մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնում հաճախորդներին։ Ընկերությունում գոյություն ունեն շատ լավ մասնագետները, որոնք ունեն երկար ժամանակապ փորձեր շուկաներում
աշխատանքի եւ իրանց փորձի հետ կապված իրենց այդ փորձը օգնում է թե մեզ, թե իրենց խորհուրդներով մեր աշխատանքը տանել դեպի առաջ։ Բարձրակարգ եւ մրցունակ ծառայություններ մատուցելու համար ընկերությունում կարեւորում են հատկապես համագործակցությունը միջազգային ոլորտում գործող ընկերությունների հետ։ Հարկ է նշել, որ համագործակցությունը ցանկալի եւ օգտակար է երկուստեք։ Հիմք ընդունելով Ֆինլապ ընկերության մասնագետների պրոֆեսիոնալիզմը, հույս ունենք, որ մեր համագործակցությունը կլինի արդյունավետ եւ հեռանկարային։ Հենց այս նպատակին ենք փորձում հասնել արդեն մի քանի ամիս եւ կարծում եմ այս տարի արդեն մենք կարող ենք հայտարարել, որ համագործակցությունը կայացել է եւ ակնկալել հաճախորդների ավելի մեծ վստահությունն ու հոսքը դեպի ընկերություն։ Պրոֆեսիոնալ աշխատանքի եւ լուրջ մասնագիտական մոտեցման արդյունքում Ֆինլապ ընկերությունը վստահության է արժանացել թե հաճախորդների եւ թե գործընկերների կողմից։ Սայլ այն գլխավոր ձեռքբերումն է, որ հիմք է սեփական ֆինանսական միջոցները վստահելու ընկերությանը բարձրակարգ մասնագետների, ովքեր վստահաբար գիտեն, ինչ է ձեզ պետք և ինչպես հասնել ցանկալի նպատակին։